Ողջույն, Ալիք մեդիայի հարթակում Ալիքի վրա հաղորդումն է, այսօր իմ հյուրն է գրող Նորայր Սարգսյանը։ Ես Տիգրան Գրիգորյանն եմ։ Այսօր կխոսենք հետաքրքիր թեմաների շուրջ և միևնույն ժամանակ կբարձրացնենք հարցեր և կքննարկենք լուծումներ։ Եվ առաջին հարցը, որի մասին կուզենայի խոսել ձեզ հետ, դա գրականության և հասարակության կապի մասին է։ Շատ բարդ թեմա, հատկապես հետպատերազմյան շրջանում, այն իրավիճակը, որի մեջ մենք գտնվում ենք, այն ապրումները, որ մենք ունեցել ենք, և միևնույն ժամանակ այն լուծումները, որի մասին բոլորը խոսում են, բայց միևնույն ժամանակ հստակ տարբերակներ չեն առաջարկում։ Այս հարցի շուրջ կուզենայի լսել ձեր կարծիքը, ինչ իրավիճակում ենք մենք գտնվում հիմա որպես հասարակություն։ Բարև ձեզ, ճիշտ ասած շատ իհարկե բարդ հարց է, բայց մի կարևոր բան ֆիքսենք, որ իմ կարծիքով ամեն դեպքում ինչքան էլ գրողի վրա մենք շատ դեր դնենք այս գործում, լուծումներ գտնելու գործում հատկապես, իմ կարծիքով այսօրվա աշխարհում միայնակ մտածող ընդհանրապես շատ դժվար կարող է հասկանալ այս լուծումներ, որովհետև input այդ բաները չկա, այսինքն այն բանը, որ դու պետք է իմանաս խնդրի մասին, այդ ամբողջական պատկերացում ստանալը շատ դժվար է, որովհետև ֆակտորները շատ մեծ են։ Այսինքն իմ կարծիքով այստեղ կարող էր գործել, եթե լուծումներ մանգալու համար, այսպես ուղեղային կենտրոններ էին պետք, որտեղ կլինեին թե գրողներ, թե փիլիսոփաներ, թե սոցիոլոգներ, թե տնտեսագետներ, մի խոսքով այսպես մի հատ ընդհանուր ինչ-որ բան էր պետք, որը պետք է հավաքվեր ինչ-որ մի նպատակի շուրջ, ավելի լավ, ասենք, երկիր, ավելի լավ Հայաստան, ու այդ դեպքում միգուցե եւ հնարավոր լինել այսպես ուղիղ պատասխանել։ Իհարկե ընդհանուր պատասխանները շատ հեշտ է տալ, պետք է միասնական լինել, չգիտեմ, այսպես բաներ, որ շատ ժամանակ հասկանում ես, որ այդ պետք է միասնական լինելը ուղղակի բարեր են, ու իրենց տակ ոչ մի բան չեն ունենում, այսինքն հենց վտանգը ավարտվում է, այսինքն նույն մեր պատերազմի ժամանակ մենք հասկացանք, որ հենց անցավ այդ վտանգը, անցավ 44 օրը, ավարտվեց, մարդիկ էլի հաջորդ օրվանից վերադառնում են նույն, հա, հասարակական խմորումների։ Գրողի դերը այդտեղ շատ սիմվոլիկ է, ավելի շատ քան ռեալ, որովհետև ինքներս հասկանում ենք, որ քաղաքականություն շատ քիչ մարդ է կարդում, ավելի լուրջ հարցերի շուրջ բնականաբար չեն լսում կարծիք, ու այդտեղ ավելի շատ ոնց որ փնտրեն են, որ ասում են, չէ, ուրա գրողը, ուրա, չգիտեմ, մտավորականը, այդտեղ ավելի շատ ուղղակի իրենց վրից ոնց որ բանը, հարցը գցելու հարցը ավելի շատ, քան թե ռեալ կարծիք լսելու։ Շատ լավ, իսկ երբեմն լուծումներն էլ կամ կարծիքներն էլ, որոնք որ հայտնում են, չափազանց կատեգորիկ են, և բնականաբար ունենք քաղաքական ուղղվածություն, այսինքն հասարակական առաջմղման, հա, այդ գաղափարական հոսանքը, որը պետք է ինչ-որ մեկ առաջտանի, այդ պարտավորությունը դժվար է իր վրա վերցնում։ Ես այնուամենայնիվ մտածում եմ, որ ինչ-որ ժամանակ հետո, երբ որ հա անկախության ավելի երկար ընթացք ունենանք, ավելի երկար ընթացք ապրենք, հավանաբար այդ տեսակետն էլ կշտկվի։ Բայց ամեն դեպքում ասա ինձ, խնդրեմ, հասարակության մեջ այդ մտավորականը վերջապես ինչա ստատուս է, կարգավիճակը, պատասխանատվությունը գուցե։ Հա, դու շատ կարևոր բան ասացիր, անկախության այդ 30 տարին, այսինքն ֆիքսենք, որ մենք այդքան երկար պետություն չունենք, այսինքն մենք որպես ազգ շատ վաղուց ենք կայացած, բայց հենց կոնկրետ պետականության պատմությունը մեր շատ այսպես ընդհատումներով է, բավականին մեծ ընդհատումներով, եւ մենք շատ լուրջ խզումներ ունենք։ Մտավորականի դերի վերջին այսպես բանը մեր մոտ եղել է սովետը, սովետի ժամանակի տրված մտավորականը, որը ուներ այդ գաղափարական այդ ամբողջ բեռը իր վրա, որը ինչ որտեղ նաև մեր նման ազգի համար, այսինքն փոքր ազգի ծայրամասում սովետի, ուներ նաև ազգային բոլոր հարցերը բարձրացնելու պատվիրակություն, այսինքն ինքը ստանձնում էր, ինչպես գիտենք, մեր գրողները, մեր արվեստագետները Մոսկվայում եւ այլ վայրերում, ոնց որ ներկայացնեին մեր ազգը,
Բայց հիմա, քանի որ մենք ունենք պետություն, այստեղ արդեն մի փոքր փոխվում են ինստիտուտները։ Մարազմիա վերածվում այդ գրողից սпасել այդքան բան, որովհետև գրողին նախ այդքան բան չի տրվում, այսինքն կան հատուկ ինստիտուտներ, որոնք պետք է զբաղվեն դրանով։ Ու առնվազն անլուրջ է, որ գրողը օրինակ դառնում արտաքին գործերի նախարար։ Այստեղ բանի հարց է, էլի արդեն ինձ թվում է միգուցե նաև խորհրդականի բանի կարգավիճակում ընդհանուր ուղղություն տալու համար։ Իսկ եթե վերցնենք պետությունը ինքն իրենով, մեր պետությունը, օրինակ պետության, որտեղից կարելի հասկանալ, որ մենք կարող ենք պետություն ունենալ, թե չենք կարող, ինձ թվում է մեր վեպերը, մեր արձակը, որ կամաց-կամաց բերել են նրան, այսինքն մեր վերջին սովետական շրջանի վերջին մեծ արձակագիր Հրանտ Մաթևոսյանի մոտ, մենք արդեն տեսնում ենք այդ պետության սկզնակարերը, որոնք դրվում են լիցքը, որը դնում են իր մեծ վեպի մեջ։ Հա, ինքը երևի վերնագրերի մեջ էլ դա կարելի է տեսնել, հա, նույն տերը արդեն, հա, այսինքն այդտեղ արդեն առաջանում է այդ պետություն ունենալու կարիքը եւ պետություն ունենալու ուժը ցույց է տրվում, որ ունի այս ժողովուրդը փաստացի պետություն ունենալու ուժ։ Մենք ուղղակի մեկ-մեկ ծայրահեղությունների մեջ ենք ընկնում։ Մենք ամեն դեպքում failed state չենք լրիվ, այսինքն հա մենք ունենք ինստիտուտների խնդիր, շատ բան դրված է անհատի վրա, բայց չի կարելի ասես կատեգորիկ ասել, շատ ընդունված բան է այդ, հատկապես մեր մտավորականության մեջ ընդունված է այդ չափից շատ դատա փետելը մեզ, չափից շատ այդպես ցածրացնելը, բայց այդպես էլ չի, այսինքն պետքա հաշվարկներ լինեն, պետքա կոնկրետ լինի ամեն ինչ, եւ միևնույն ժամանակ իրողությունից բխած տեսակետներ լինեն, որոնք ըստեղության եւ օբյեկտիվ առումով բոլոր կողմից կտային իրադրությանը։ Մտավորականի դերի մասին իմ կարծիքով կամ մենք այս պահին շատ լուրջ խնդիր ունենք, հենց այդ հասարակությունը սովետից հետո չի կարողանում ընտրել մտավորական, չի կարողանում ընդունել։ Այսինքն 2000-ականների սերունդի վրա դա հատկապես զգացվում է, այսինքն գալիս է դեպի մեր սերունդը եւ այդտեղ առաջանում է խզումը, բայց գուցե նաեւ ձևավորվում է ինչ որ հատուկ քաղաքային միջավայր, որի նարատիվ ուրիշ է, խոսույթը ուրիշ է դառնում։ Որն է այդ երևի, ես կուզեի նայ դրա մասին զրուցենք նաև։ Ընդհանուր առմամբ իմ կարծիքով այստեղ խորը խնդիր կա պետականությունը ընկալելու, այսինքն քանի որ մեր մոտ էսպես է եղել, այսինքն Մոսկվայից նշանակել են մտավորական, այսինքն Մոսկվայում եթե ընդունվել է այդ մարդը, կամ անգամ Մոսկվայում եթե չի ընդունվել այդ մարդը, դա էլ է եղել ինչ որ որոշակի լիցք, որ այնտեղից եկել է, որ մարդիկ սկսել են իրեն ընդունել որպես ինչ որ մտավորական դեմք, որին կարելի է լսել։ Հիմա քանի որ առնվազն այլախոհ, որովհետև այլախոհներ են կային այդ շրջանում։ Ու հիմա այդ քանի որ այդ բանը չի գալիս, մենք խնդիր ունենք ընդհանրապես ներքին, մենք մեր մեջ որոշելու։ Ու այդտեղ հենց գալիս է այդ ամենագլխավոր հարցը, ով պիտի լինի, չէ՞, որ ո՞նց, ի՞նչ կրիտերիաներով պետք է մտածենք։ Իմ կարծիքով այդ քո ասած քաղաքային այդ մշակույթը փոխվում է ընդհանրապես, թերապես հիմա շատ տարօրինակ ժամանակա շրջանում ենք ապրում, այսինքն երբևէ այսպիսի արագ տեկտոնական շարժումներ չեն եղել, կարծես թե, այսինքն ես ինտերնետի դարը ու անընդհատ այդ օրինակ այդ որ վերցնում ես գնալով փոքրանում ա նյութը, այսինքն մարդու ուշադրությունը գնալով ավելի փոքր բանի վրա է լինում, այսինքն հիմա օրինակ այն ժամանակ YouTube-ով վիդեոներ ենք նայում, հիմա արդեն հասել են TikTok-ի մակարդակ, այսինքն 30-40 վայրկյանանոց ինչ որ բաներ են, որոնք ընդհանրապես մտքի նշույլ անգամ չունեն իրենց մեջ, կարծես, ու այդ միջավայրում գրել web օրինակ ու մտածել, որ քո web-ը կարող է հետ հաստատ կկարդան, դա առնվազն ռիսկ է, ռիսկ է, ու այդ բանի մեջ այդ բանի տակ մտնողն էլ արդեն պետք է շատ մտածի, էլի իրոք ինքը ի՞նչ է անում, որը կարող է մարդկանց հետաքրքրի, եթե դասականների դեպքում կա այդ ստեղծված կերպարը, որ Դաստայևսկին է պետք է բոլորը կարդան, բան ժամանակակից գրողի դեպքում բնականաբար այդ կերպարը չկա, այդ նարատիվը չկա, այդ բրթողը չկա դեպի այդ գրականություն, դրա համար շատ հետաքրքրի դու պետք է լինես, էլի Եվ գրողականությունը ինչ որ առումով դառնում է նաև իմիջ։ Հա։ Ինչ որ առումով դառնում է նաև այլախոհություն եւ դառնում է հարակից հրապարակ, հա, սեփական արտադրանքը փոքր շատ փոքր բան է դառնում, ինքը ասենց խումբ է դառնում, որը
ինքն իր մեջ հայփում, ինքն էլ կարա հետաքրքիր լինի էլի, այսինքն եղել են ժամանակին այդպես փոքր ցեխի նման բաներ, որոնք հետագայում դարձել են լուրջ քրական ուղղություններ, հոսանքներ։ Դրա համար կարելի է մտածել, օրինակ, ինչ որ բաներում ամեն դեպքում մեր հայ ժամանակակից քրականությունը նման ենք իրար շատ։ Շատ տարբեր է, երևի երբևէ այսքան տարբեր քրականություն չի ստեղծվել նույն ժամանակում մեր երկրում, բայց ինչ որ հարցերի շուրջ մենք ամեն դեպքում շատ նման ենք իմ կարծիքով։ Խնդիրների մասին երևի կարող եմ խոսամ, գլխավոր խնդիրը իմ համար կոնկրետ լեզվի խնդիրն է, որովհետև մենք ունենք այդ սոկրալիզացրած լեզուն գրական, որին վախենում ենք մոտենանք, այսինքն նոր բանով, նոր ձևով գրել, նոր բան գրել, կարդալ շատ դժվար է, բայց մենք մոռանում ենք, որ բոլոր այն գրողները, որոնք ստեղծել են այս լեզուն, կոպիտ ասած, իրենց ժամանակ, իրենց ժամանակ նույնպես իրենք կատարել են իրենց բարբարներից, վերջապես այդտեղ վատման չկա, այսինքն լեզուն միշտ պետք է լինի կենթանի օրգանիզմ է ինքը, այսինքն չի կարելի իրան փոփակել ինչ-որ տեղ, ինքը կարա դառնա տենց մեռած լեզու ուղակի։ Ստեղ իմ կարծիքով շատ մեծ նշանակություն ունի պոպ-արտը ընդհանրապես այս ամեն ինչի մեջ, նաև ես գլխավորապես կառանձնացնեմ ժամանցային ֆիլմերը, կինոները, որոնք իմ կարծիքով պետք է թարգմանվեն պարտադիր հայերեն։ Այսինքն ես դրանք թույլ կտան ինչ որ առումով նաև էփել այդ ժամանակակից լեզուն։ Լեզուն, որպեսի բացվի, այսինքն ուղղակի բառեր կան, որ մենք գրքի մեջ չենք տեսել, ինչպես երաժշտության մեջ է, չէ՞, ասենք դասական երաժշտություն, եթե չես լսել, այսօր եթե չես հասկանա այդ տերմիններն ինչ են նշանակում, բացի այդ այսօրվա ակադեմիական երաժշտությունը դու ընդհանրապես չես հասկանա, որտեղ այդ դասականից է գալիս ինքը, այնտեղ հղումներ ունի։ Նույնը կարելի ասել լեզվի մասին, եթե դու այդ լեզվի բոլոր բաները փուլերով չես անցնում, այսինքն գիրքը սովոր չես գիրքի մեջ այդպիսի բառեր տեսնել, այդպիսի պատկերներ տեսնել, դու անկախ քեզնից քեզ խորթ ա թվում, ու քո մոտ առաջին իհարկե մարդը, ինչպես ասում են, ստեղծման օրվանից խորթ բանային տրամադրվում ա թշնամաբար, դրա համար կա այդ թշնամությունը ժամանակակից գրականության հետ կապված, որ շուտ-շուտ այսպես դուրս ա թռնում, նույն ասենք այդ ժամանակակից գրողներին այդպես որոշվեց, որ մի քանի գրող պետք է ընդգրկվեն դասագրքերում, ու ես հիշում եմ այդ աղմուկը, որ եղավ դրա շուրջ, ու ես հասկացա, որ այդքան մարդ, որ աղմուկում էր, երբեք չի կարդացել ժամանակակից գրականություն, այսինքն թե այդքան մարդ կարդա ժամանակակից գրականություն ու նոր չհավաներ, օրինակ, էլի ահագին լավ կլիներ, իսկ այդ նեգատիվ վերաբերմունքը հենց կարա լինի, օրինակ, մի խորթ բառից, որ ինքը գրքի մեջ չի պատկերացրել ուղղակի իր մոտ սամանապակ է, ինքը չի պատկերացնում, որ տենց բառ կարելի է գրել։ Եվ կամ այն թեմաներից, որոնք խորտ լինելուց բացի նաև ինչ-որ առումով տաբույտակ են գտնում, և դրանց մասին խոսելը ոչ թե արգելված, այլ առնվազն ընդունված մոտեցում չի, բայց միևնույն ժամանակ հետաքրքիր պրակտիկա է, որ գրականության մեջ էլ երբեմն ընթերցողը հանդիպում է գրեհկաբանության, սա շատ կարևոր հանգամանք է, և ազնիվ է հակազդեցությունը։ Այստեղ իհարկե մի քանի բան կա, այսինքն այդ գրեհկաբանությունը, եթե կարողանանք լավ սահմանել, միգուցե եւ ինչ որ հարցեր լուծվեն, իսկ դրա համար պետք են մասնագետներ, որոնց կարծիքը հաշվի են առնում ընթերցողները։ Այսօր մենք կամաց-կամաց ձևավորվող շուկա ունենք այդ առումով գրական, այսինքն մի քանի արդեն հրատարակչություն ձևավորվում են, որոնք տպում են նաեւ ժամանակակից գրողներ, եւ այդտեղ իմ կարծիքով իհարկե շատ սուբյեկտիվ վերջնարդյունքում ինքը սուբյեկտիվ կարծիքների ինչ-որ համադրույթում որոշվում է, որ օրինակ սա գրեհկաբանություն է, այսինքն այս հրատարակչությունը օրինակ չի տպում այս մարդու գիրքը, դա արդեն ինչ-որ բանի մասին խոսում է, եւ վերջո ժամանակի ընթացքում մաքրվելով հա դուրս է գալիս այդ։ Իմ կարծիքով մենք այստեղ մասշտաբի մի քիչ խնդիրներ ունենք, ընդհանրապես Հայաստանի հայ հասարակության մասին խոսելիս մենք ունենք մասշտաբի խնդիրներ հասկանալու, այսինքն մենք ռուս ազգը չենք, ռուս գրականությունը չենք ստեղծելու, ռուս կինոն չենք ստեղծելու, մի խոսքով, բացի նույնիսկ ամերիկյան, ֆրանսիական, մի խոսքով, ուզում եմ ասեմ, դա պետք է անկանել հասկանալ, նույնը օրինակ մեր գիտնականների վրա մեկ-մեկ նենց բաներ են դնում, այսինքն ու ծիծաղում են, որ ասենք օրինակ մեր անոթաչու թրջող սարքը լավը չի, բայց ինչի արդյունքում պետք է ինքը լավը լիներ, եթե մեր գիտությունը թեր ֆինանսավորվում է տասնամյակներով,
եթե մեր բոլոր ուղեղները մեծամասամբ դուրս են գալիս կամ զբաղվում են այն ոլորտում, որտեղ գումար կա, IT ոլորտում, ինչի հաշվին պետքա մեր գիտական միտքը զարգացած լիներ։ Ուս այստեղ մենք կարևոր իմ այս պատերազմի այս պարտությունը կարևոր սպես մեկնարկ կարա լինի, որ մենք սկսենք ռեալ նայել։ Այսինքն այս պահին մենք կարող ենք արտադրել այսպիսի անօթաչու, որը կարա լուծի սահմանափակ, բայց դա լուծի արդյունավետ։ Բայց մենք պարտադիր է, որ սկսենք արտադրել։ Այսինքն պարտադիր է, որ մենք սկսենք աշխատել դրա վրա։ Ես օրինակ ինչ ծնվել եմ, այդպես մի ինչ-որ բան կա մեջս, էլի, որ ինչ ծնվել եմ անընդհատ հրապարակներից ու տարբեր տեղերից լսում եմ, որ այսօր վաղն է, всё, մենք երկիր չենք ունենալու։ Բայց 30 տարի փաստորեն մենք ժամանակ ունենք ու այդ այսօր վաղը անելով գործ չարեցինք մենք, այսինքն այն ինչ որ պետք էր անել, գիտությունը զարգացնել, գրականությունը զարգացնել, մյուսը տնտեսությունը զարգացնել, մենք այդ ամբողջը թողած հրապարակներում անեին գալիս բոլորը։ Ու մենք հայտի պատմությունն է, չէ՞, ասում եմ մոլան նստած արինում ջրի մոտ, հարցնում են ասում, բայց ի՞նչ գետը չես անցնում, ասում է սպասում է, որ գետը վերջալ է, լորացնեմ։ Հիմա հետա ժամանակի զգացողություն չունենալու առումով էլ երևի մեծ խնդրեմ կա, բայց հետաքրքիր բան կա, շատ տակիա, գուցե ժամանակակից գրականություն չի ձևավորում նաև այն պատճառով, որ մենք չունենք գրողներ, ովքեր օրինակ, չգիտեմ, Ստենֆորդի համալսարանում կենսաբանության դասընթացը չեն ձախողել եւ չեն թողել ամեն ինչ ու զբաղվել գրականությամբ։ Գուցե չունեն համարձակություն անելու այդ գրական խիզախումը, գուցե չունեն այդ թեմայի հետ առերեսվելու վարպետությունը, բավարար գիտելիքը, որովհետև ի վերջո գրականություն ստեղծելը հենց ինքը իրանով արդեն իսկ գիտություն է, ստեղծել տեքստ։ Ես ես վերջերս այդ ուղղությամբ շատ էի մտածում, ընդհանրապես այդ ինչ ամբիցիա է, որ մարդու մոտ կարա առաջանա, որ ինքը մտածի, օրինակ ամբողջ պատմության մեջ ես վերջերս էլ Շեկոյանի հարցազրույցն էի նայում, ասում են ամբողջ հայոց պատմության մեջ մոտ 50 գրող ենք ունեցել, այդպես որ անունը հիշում ենք ու կարդում ենք, այդ ինչ ամբիցիա է մարդու մեջ, որ ինքը մտածում է, որ ես դարավոր ես պատմության մեջ, ինքն էլ պետք է այդ իր անունը ունենա այդտեղ, այսինքն ինքը ինչ որ չափով արդեն իսկ երբ որ սկսում է գրել, այդ ամբիցիան ունի։ Ուրիշ հարց, որ մեր գրողների մեջ շատերը չեն ընդունում դա, այսինքն իրենց այդ ամբիցիան չեն ընդունում, բայց իմ կարծիքով հակառակը, պետք է տղամարդավարի ընդունես այդ ամբիցիան, որ քո մեջ իրականում կա, եւ փորձես աշխատել արդեն այդ նյութի հետ, այսինքն հասկանաս, եթե այդ ամբիցիան դու ունես, արդյոք ինչքանով ես դու համապատասխանում այդ ամբիցիային քո գիտելիքին եւ ժամանակը ինչ պատասխան կտա դրան։ Ամենաբարդը իհարկե այս ժամանակի հետ այդ երկխոսության մեջ մտնելն է։ Ես չգիտեմ, ինձ թվում է մարդը ամենաշատը վախենում է ժամանակից եւ այդ առումով գրողների համար բավարար նահանջի տեղ չլինել եւ հենց այդ ժամանակի խնդիրն է։ Իմ մոտ օրինակ տեքստի առումով միշտ համարյա միշտ ամեն դեպքում ոնց որ խոսքը գնա ժամանակի մասին, այսինքն գլոբալ իմաստով ինքը վախա ժամանակից գրականություն ինչ որ չափով, եւ չի պետք չի վախենալ նաեւ նրանից, որ դա մեծ հաշվով գրականություն նաեւ ինչ որ առումով վախա նաեւ մահվանից, որտեղ մեծ գրականության արծարծած գլխավոր թեման հենց ինքը մահնա եւ դա հաղթահարելու միջոցները։ Այդ իմ մոտ հիմա է հատկապես հիմա։ Իմ մոտ հիմա հանդիպում է այդ կարևոր այդ շրջանների տարիքային, ասենք օրինակ 18-24 այդ փոփոխությունները, որ դու սկսում ես գալ թե քո մարմնի վրա, թե շրջապատում, թե մտքերիդ մեջ, այդ քո եւ աշխարհի հարաբերությունների մեջ շատ է փոխվում, ու իմ մոտ ոնց որ հենց այդ դրա մասին լինի, գրականությունս լինի հենց այդ անցումային շրջանների մասին։ Շատ լավ։ Քո թեման ի վերջո եւ քո ուսումնասիրության թեման որպես քո գրաղական, հա, աշխատանոցն ունեցող մարդ, ի՞նչն է, ի՞նչն ես ուսումնասիրում դու։ Հա, ես քանի որ այսպես մեծացել եմ Բաքում, այսինքն բակային կյանքում եմ ապրել շատ երկար ու ինձ դուր է եկել այդ կյանքը, եւ դրան զուգահեռ մենք փորձել ենք երկրում ինչ-որ փոփոխությունների հասնել, այսինքն այդ շարժումներին մասնակցել, բան։ Դրա համար իմ գրականությունը այսպես հետաքրքիր է, այդ երկուսի սինթեզն է ստացվում միշտ համարյա, այսինքն ես փորձում գրել այդ բակային կյանքի մասին, բայց նաեւ ընդգրկելով ընդհանուրը, այսինքն այդ փոքրի մեջ ես փորձում եմ տեսնել, լավ, այդ ինչ հասարակություն է, որի բակը այսպեսին է, այդ ինչ հասարակություն է, որտեղ օրինակ ին պատմվածքը, գրողի պատմվածքը պետքա կոչվի օրինակ ներկած քուչա, ասենք քուչա բառը, թե կուզենի թուրքական բառը,
ինչի պետք է լինի այդ բանի մեջ։ Այսինքն շատ հաճախ մենք այստեղ բան ունենք, որ այնքան կարևոր չի ինչի մասին է գրվում, ինչ է գրվում, ինչքան ինչպես է գրվում, օրինակ հենց լեզուն։ Եթե մենք վերցնենք օրինակ իմ այդ գործը կոնկրետ, եթե վերցնեմ, այնտեղ շատ կան հենց ռուսաբանություններ, առօրյա խոսակցական այդ թուրքական բառեր, որոնք մեր մեջ նստած են, ու իրանք հենց իրենցով այդպիսի տեքստը հենց արդեն կոլորիտ են ստեղծում, արդեն միջավայր են ստեղծում։ Հասկանում ես դու թե երկրում ինչ վիճակ է իրականում։ Այսինքն այստեղ էլ կարևոր ֆունկցիա է իմ կարծիքով գրողի համար ֆիքսել իրականությունը, ֆիքսել տեքստի մեջ, նոր դրանից հետո մտածել, թե ինքը ինչ է ուզում ասի դրա մասին, որովհետև շատ հաճախ մենք խորանում ենք, թե ինչ ենք ուզում ասենք, բայց չենք ասում մեծ իմաստով, բայց ինչ որ պետք է ասել, այդ չենք ասում։ Հետևում ես աշխարհին։ Իհարկե։ Ու շատ էս վերջերս էլի պարտությունից հետո սկսել եմ ուսումնասիրել ընդհանրապես պատմությունը, այսինքն այդ ստացված երկրների պատմությունը, ինչպես է եղել, որ այդ երկրները հաջողել են, ու շատ կարևոր բան եմ նկատել, որ նեղացվածության զգացում իրանք չունեն։ Բայց մենք ունենք։ Մենք չգիտես ինչի, ինչ որ շատ մեծ նեղացվածության զգացում ունենք, երևի էլի ուրիշ չստացված, կիսած ստացված պետություններին հատուկ բան է, ես չեմ ուզում առանձնացնել մեզ, որ ինչ որ մենք առանձնահատուկ չստացված ենք կամ որպես չեն կարողանում, մենակ մենք չենք կարողանում։ Դժբախտ եք յուրովի, երջանիկ եք իրար նման, բայց դժբախտ եք յուրովի։ Ու երևի այդ ամենի մեջ, երբ որ նայում ենք մեծ աշխարհին ու կարողանում ենք հաղթահարել այդ նեղ պատուհանի խնդիրը ինքներս մեր համար, մեր առաջ բացվում է բավական ընդարձակ բազմափորձ։ Իրականում նույն հենց դիվանագիտության հարցով մենք մի տեսակ նեղացկոտ ինչ-որ դիրք ընդունած պետություն ոնց որ լինենք, ինչը մեզ եթե օգուտ բերեր մեզ, ես կասեի, հա, բայց ոչինչ չի արել։ Ամբողջ աշխարհը այդ շահերի բախման, այդ լուրջ բանի մեջ, մենք ասենք, օրինակ վերցնում ենք, չգիտեմ, ռազմավարական դաշնակից ենք որոշել, չէ՞, մեր համար դրել ենք իրակերպարի մեջ դրել ենք մեր երազանքները, ու այդտեղ եւ պահանջում ենք, թե ինչ տեսի չի արել։ Պահանջում ենք, որ մեր երազանքները ինքը ի կատարածի, ու երբ որ չի անում, պարզվում է նորմալ պետությունը, ոնց որ բոլոր նորմալ պետությունները ունի իր շահերը եւ սպասարկում է իր շահերը, որը շատ դեպքերում մեր հետ համընկնում է, շատ դեպքերում մերինի հետ չէ։ Բայց այստեղ հարցը այնքան են չի, որ այլ ընտրանք փնտրենք, վազենք ուրիշ տեղ, այստեղ հարցը այն է, որ մենք հասկանանք, որ այդ այլ ընտրանքը դիվացին ընդհանրապես ինչ ասում, այլ ընտրանքը չկա մեծ հաշվով, այլ ընտրանքը պետություն ստեղծելն է։ Այսինքն մենք մի օր պետք է սկսենք այդ զրո կետը դնենք, որ մեր գիտությունը այս վիճակում է, գրականությունը այս վիճակում է, այս որ տնտեսությունը այս վիճակում է, մենք ունենք ասենք 10 տարվա պլան, որ սա դառնա այս, սա դառնա այս, սա դառնա այս, այս նպատակի համար, ոչ թե մենք մտածենք արագ հեսա ռուսներին կհանենք, ամերիկացիներին կբերենք, կլուծվի հարցը, տենց չի լուծվում հարցերը, այսպես հարցեր չեն լուծվում, հա, մեծ հաշվով հենց իրական քաղաքականության եւ իրական աշխարհի հարաբերությունները ամենևին ինքան պարզունակ չի, ինչ որ մտածում ամ սովորական ժողովուրդը եւ երբեմն նույնիսկ որքան էլ զարմանալի ամ իշխանությունը, բայց այնուամենայնիվ գոյություն ունեն աշխարհի հետ մեր ամ ժողովուրդների միջև, հա, կամուրջներ ստեղծելու հնարավորությունը։ Օրինակ հիմա Հայաստանում բավական լայն տարածում ունի, հա, իրանական գրականությունը, որը զարմանալի արագ կերպով նվաճում է շուկան եւ վատ իմաստով շուկան, իհարկե նկատիչն եմ, այլ ընթերցողների լայն զանգված ունի եւ միևնույն ժամանակ հետաքրքիր է։ Հետաքրքիր նրանով, որովհետեւ այդ ճանապարհ նաեւ իրանք են անցել, հա, հեղափոխության, պատերազմի, հա, իրան-իրաքյան բավական ծանր, մոտ 8 տարի տևած պատերազմ եւ միևնույն ժամանակ նրանք չեն դադարում լինել երազող հասարակություն եւ անգամ փակ հասարակություն լինելով հանդերձ չեն դադարում լինել գեղագիտություն ստեղծող հասարակություն։ Այսինքն կա այդ հասցեատերը, որ կարծիքով ինչն է թաքնված այդ գաղափարի հիմքում։ Իմ կարծիքով էլի, եթե այդպես մեծ անով վերցնենք, իրականում իհարկե էլի պետականության պատմությունն է, այսինքն այն համարյա առանց խնդիրների բավականին երկար ժամանակ պետականություն ունենալը, ստեղծումը ինստիտուտներ, ստեղծումը ընտանիքներ, որոնք դարերով, ընտանիքներ կան, որոնք դարերով զբաղվում են ինչ-որ գործով, դա բնականաբար արդեն լուրջ պատասխանատվություն է, օրինակ այդ ընտանիքի ժառանգ լինելը, դինաստիաներով, հա,
Օրինակ հետաքրքիր է, այսպես բաներ կան, մենք նույն թուրքերին շատ հաճախ էլի ասում ենք քոչվոր են եկան, բան, բայց իրանք արդեն բավականին երկար ժամանակ քոչվոր չեն։ Մենք պետք է դա անցնենք։ Նոբելյան մրցանակակիր քոչվորներ չեն լինում։ Իրանք քոչվոր չեն, իրանք ունեն պետականություն, որը էլի անընդհատ պետականություն ա եղել բավականին երկար ժամանակ։ Ունեն այդ դինաստիաները, ունեն այդ նույն զինվորականության մեջ կան, ասենք, մարդիկ կան, որոնք շատ երկար ժամանակ որոնց պապերը մասնակցել են Կոստանդնուպոլսի գրավմանը, էլի։ Այսինքն այդտեղ շատ կարևոր է ընկալել, էլի, որ մենք ես այստեղ թերարժեքության զգացում չեմ ուզում ներարկել, բայց մենք պետք է կարողանանք ճիշտ գնահատել։ Այդ շատ ամենակարևոր բանն է։ Այսինքն ամեն երկրորդ բառից հետո պետք չի ասել, որ այս մի բանի պատճառով այս մեկը լուծենք, տենց չի լինում, էլ շատ խնդիրներ կան, շատ խնդիրներ կան ու բոլոր ոլորտներում դրանք նկատելի են։ Այսինքն մի ոլորտում դու խորանում ես, օրինակ ես խորացած եմ հիմա գրականության ոլորտում, ես բազմաթիվ խնդիրներ եմ տեսնում։ Եվ համոզված եմ, որ ցանկացած ոլորտում այդ խնդիրները կան, անգամ ամենազարգացած ոլորտներում, որոնք կարծես թե պետք է լոկոմոտիվ լինեն, օրինակ նույն IT-ին, ես նաև դրանով եմ զբաղվում, բազմաթիվ խնդիրներ կան էլի։ Բոլոր տեղերում, այսինքն այդ խնդիրներն առկա են, դրանք համակարգերի խնդիրներ են, ինստիտուցիաների բացակայության երբեմն։ Այո, շատ կարևոր համակարգեր չեն գործում։ Եվ երևի ձևակերպեմ իմ վերջի հարցը, եւ կուզենայի այսպես դրական նոտայի վրա, հա, ավարտել մեր զրույցը։ Ինչպես հասալին լինել աշխարհին որպես հայ գրող։ Ինչ անել։ Բարդ հարց է։ Բայց միևնույն ժամանակ ես պատասխանը պահանջում հենց գրողներից, գրողները պիտի գտնեն այդ պատասխանը։ Ես վերջերս էլի մտածում եմ դրա շուրջ, ես հիմա վեբ եմ գրում, օրինակ մտածում ընթացքում պահի տակ մտքով ես անցնում, օրինակ այս գիրքը, որ ռուսերեն թարգմանվել, այս գիրքը, որ անգլերեն թարգմանվել, ֆրանսերեն թարգմանվել, ինչքանով ընկալելի կլիներ։ Հետո մտածում եմ, ասենք օրինակ Մարկեսը, երբ որ գրել է իր վեբը, ես համարյա 100% համոզված եմ, որ չի մտածել դրա մասին։ Ու ընդհանրապես իմ կարծիքով գրողը այն ժամանակ կդառնա, կգրի իր լավագույն գործը, որը եւ ամեն դեպքում այդ ջանքը, այդ տաղանդը, որ կդնի իր մեջ, ինքը կբերի հաջողություն, դա այն դեպքն է, երբ որ ինքը կմոռանա իր մեջ նստած բոլոր ընթերցողներին, իր կարծիքով, որոնք կարդալու են, որոնք, այսինքն մինչև դու չկորցնես այդ մարդկանց, ովքեր ըստ քեզ հեղինակություն են, քո համար կարևոր, այլ մինչև դու իրանց չսպանես քո մեջ, նույնը չսպանես ռուս քաղաքականությունը, որը ըստ քեզ բայլավ էս մարդիկ կարդան, կհասկանան, չեն հասկանա, կամ նույնը մյուս երկրների, ինձ թվում է դու չես ստեղծի։ Այսինքն հենց աուտենտիկության մեջ է ի վերջո գտնվելու, իմ կարծիքով ստեղ գլխավոր պատասխանը հենց մեր հաջողված դեպքերի, մեր քաղաքականության, ասենք Մաթեոսյանի կամ Չարենցի դեպքն է, որոնք հենց ընդունելով համաշխարհային իհարկե բոլոր բաները, բայց հատկապես Մաթեոսյանի մոտ նկատմամբ, որ ինքը ներս գնացող քաղաքականություն է, հենց մեր մասին քաղաքականություն է եւ ճունի եւ հայացքը դրսից ոչ թե մեզ նսե մասնող հայացք է, այլ մեզ բարձրացնող, մեզ հետևող, մեր մասին հետաքրքրություն ունեցող հայացք։ Եվ այդ սեփական աշխարհի դռները բոլորովին փակ չեն, այսինքն աշխարհի համար բաց են, բայց միևնույն ժամանակ թույլ են տալիս բոլոր կողմերից նայել։ Վերջերս էլի այդ Հոսեյնի հետ օթապարոկ դրսնողն է, Խալեդ Հոսեյնի վեպը։ Տրադիցիա չունեցող փաստացի երկրից դու վերջին ամեն դեպքում բավականին երկար ժամանակ տրադիցիա չունեցող քաղաքական համաշխարհային տրադիցիա չունեցող երկրից մենք տեսնում ենք, որ ստեղծում է հենց իրենց մասին, հենց իրենց նկարագրող մի գործ, որը դառնում է։ Եվ զարմանալի է, որ մերձավոր արևելքի մեծ վեպերի նահատուկ դա, մեծ քաղաքականության նահատուկ դա, նույնը եւ իրանական Արցախի մեջ կարելի է տեսնել, հա, նշանավոր Քորբուն, հա, գործով իրանական նոր քաղաքականության Սայախ Հեդայաթի եւ կամ Փամուկի, հա, Ձյունը նշանավոր վեպով, որ հենց Նոբելյան գործեր։ Շաֆակը կա, շատերը կան, այսօր դրանք բավական արդիական են եւ ընթերցում են նաեւ մեր հասարակության մեջ։ Եվ զարմանալիորեն նրանք համաշխարհային են ու միևնույն ժամանակ շոշափում են ինչ որ չափազանց ազգային իրանց համար, շատ ինքնահատուկ կա։ Հետաքրքիր էր, շնորհակալություն։ Մերսի։ Ալիքի վրա հաղորդումներ,
Alik Media-ի հարթակում, ես Տիգրան Գրիգորյանն եմ, իմ հյուրն է գրող Նորայր Սարգսյանը։ Thank you.